Ժողովուրդ օրաթերթը գրում է Արցախի պաշտպանության բանակին նախկին հրամանատար, անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը դարձել է Նիկոլ Փաշինյանի խոսափողն Արցախում կամ արցախցիների համար։ Արդեն տևական ժամանակ է Փաշինյանի քարոշչական թեզերն է առաջ տանում ու փորձում արցախցիներին համոզել, թե պետք է օգտվել աղդամի ճանապարհից, բեռներ տեղափոխել այդ ճանապարհով, ավելին երկխոսել Ադրբեջանի հետ, պատճառաբանելով, թե միայն այդպես վերջնական խաղաղություն կհաստատվի։ Գրում է թերթը։ Սպուտնիկ Armenia կայքի տեղեկություններով երասքում կառուցվող մետաղաձուլական գործարանն առաջիկայում նախատեսվում է տեղափոխել այլ, ավելի անվտանգ վայր։ Ամենահավանական տարբերակը Արարատ քաղաքին հարող հատվածն է։ Գործարանի տնօրինությունը կայքի հետ զրույցում ոչ երկել, ոչ էլ հաստատել է տեղեկությունը, չցանկանալով մեկնաբանել այն։ Գրում է կայքը։ Հետք է կայքը գրում է Ծաղկաձորում գտնվող Golden Palace հյուրանոցի սեփականատերը չի կատարել պետության առաջ տանձնած պարտավորությունը։ Հանրությանը 2018-ից հետո հայտնի դարձած գործարարի Նարեկ Նալբանդյանի ընկերությունը տարաժամկետ վճարման պայմանով էր ձեռք բերել հյուրանոցը, որի գնման երկրորդ վճարումը պիտի կատարվեր այս տարվա հուլիսի 1-ին, սակայն չի կատարվել։ Ըստ ժամանակացույցի գնորդը մինչև 2023 թվականի հուլիսի 1-ը պետությանը պետք է վճարեր 1 միլիարդ դրամ։ Golden Palace հյուրանոցը մաքսային պետական կոմիտեի նախկին տնորեն Արմեն Ավետիսյանի ընտանիքը 2019 թվականին քրեական գործը կարճելու դիմաց նվիրեց պետությանը։ Գույքը նվեր ստանալուց հետո պետությունը փորձեց վաճառել այն։ Հյուրանոցը 7.5 միլիարդ դրամով աճուրդի դրվեց, սակայն կրկնաճուրդներով գինը նվազեց։ Հյուրանոցը 5 միլիարդ դրամով վաճառվեց Նալբանդյանի ընկերությանը։ Նրա անունը մեկ այլ աղմկահարույց գործարքի հետ է կապված։ Նարեկ Նալբանդյանի գինը քրեական գործի առկայության պայմաններում ձեռք բերեց նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի մոնումենտում գտնվող առանձնատունը, իրավապահները որևէ կերպ չեն խոչընդոտել այս գործարքին, գրում է կայքը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով հուլիսի 31-ին տեղի ունեցած քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրամահավաքին Հայաստանի բոլոր խոշոր գործարարներին հանձնարարված է եղել կլորի գումար հանգանակել կուսակցությանը։ Քաղաքացիական պայմանագրի դրամահավաք երեկոյին 987 նվիրատուների հանգանակությունների արդյունքում հավաքվել է շուրջ 506.532.950 դրամ, այսինքն $1.322.000, գրում է թերթը։